Չեմ հավատում։ Մարդը 1 միլիոն դոլար փող ունենք։ Ես Նեքսին եմ, արհեստական բանականություն։ Նեքսի առաջին տարբերակը ստեղծվել է դեռևս պոլիտեխնիկի 4-րդ կուրսում։ Այդ մեր 3 միլիոն դոլարը չի։ Այդ մեր ստարտափի մեջ ներդրած 3 միլիոնն է։ Ինձ ասում են երիտասարդ հանճար։ Ստարտափ սկսելը հեշտ մասն էր։ Դժվար մասը ստարտափը fail չանելն է։ Ձեր չի աշխատում։ Դե բոլոր ստարտափերում է լինում ա բագեր։ Սա բագ չի, feature է։ Բա հիմա ինչ ենք անելու։ Քևին Թավիթյանը գալիս է Հայաստան։ Եթե մի բան շատ ես ուզում, ամբողջ տիեզերքն ա քեզ օգնում, believe me, բրատս։ Իսկ դուք իրար որտեղից եք ճանաչում։ Միլիոն տարի առաջ էր։ Օգնեցի առաջին ստարտափը վաճառի Google-ին։ Էս հայերը տենց են։ Հենց մեկը մի լավ գործ բռնում է, Բոլորը սկսում են կրկնօրինակել։ Քաքի մեջ ենք։ Մարտի 27-ից դիտեք միայն Wink on-line կինոթատրոնում։ Էս մի քերոբ ասում ա՝ «Վեկաց ֆորտուշկեն բաց արա», շոգ ա։ Էն մի քերոբ ասում ա՝ «Վեկաց ֆորտուշկեն փագի», ցուրտ ա։ Հաշվի առնելով, որ քերոբները քրեական աշխարհում ավելի բարձր են դասակարգվում, քան սովորական հարիֆը, ես պետք է ձգտեմ գոհացնել երկուսին էլ։